Ժողովուրդ ջան, առաջինը, ասենք Աստված օգնական սրբազան հայրերին, ովքեր ապօրինի կալանավորված են եւ գտնվում են այս շենքում։ Ուզում եմ նաեւ ասել, որ հենց այս շենքում գտնվում է ազգային բարերար 120 օրից ավելի ապօրինի կալանավորված Սամվել Կարապետյանը։ Սամվել! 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 Սիրելի հայրենակիցներ, այս ողջ ժամանակահատվածում Սամվել Կարապետյանի փաստաբանական թիմը ամենայն լրջությամբ եւ անկեղծությամբ ամեն օր տեսակցում է իրեն։ Եկեք մի քիչ իմ փորձի մասին կիսվեմ ձեր հետ։ Երբ տեսակցում եմ Սամվել Կարապետյանին, մենք գրեթե չենք խոսում աբսուրդ, պրիմիտիվ, ինչ որտեղ ցինիկ, խայտառակ քրեական գործից։